Երկու ամիս առաջ Վարդանյանը ադրբեջանցի փորձեցին շատ սրել վիճակը, բանավ մերոնք հակարվեցին, մետրեկին ով ընդեղ կա, ես ճանաչում եմ, իրանց պոստերից բան չեն թողել, մետրեկ են ենց եղպել, կա ու հետ օրի ծորկ ու ժեղանում է, ես ենց ասեմ, դեզրով, եթե մենք մոտարապես 7-8 ամիս ժամանակ ունենանք, ավելի ուժեղ կլինի, ավելի մեր հարվածները սարսափելի կլինեն։ Բայց ուղղակի ժամանակա պետք, որովհետև այդքան տարի որ չի արվել։ Այդքան տարին Ադրբեջանը զենքի վրա ծախսում էր 3-ից 4 միլիարդ ամեն տարի։ Մենք ծախսում են մոտարապես 400 միլիոն բանակի վրա, իրանք 4 միլիարդ, 10 անգամ շատ։